Ողջույն, կենտրոնի եթերում անցուդարձն է։ Այսօր մամուլում կարդում ենք, որ Հայաստանում մոլեգնող գնաճը չի շրջանցել կաթնամթերքի շուկան։ Այստեղ գների բարձրացումը սկսվել էր դեռ նախորդ տարվա սեպտեմբերից։ Տարին 4 էր անասնակերը չի բավարարել, այդ իսկ պատճառով նվազել են կաթի արտադրության ծավալները։ Նույն վտանգը կա նաև այսօր, մասնագետները պնդում են, այս տարվա տաք միաժամանակ 4 ձմեռը չի կարող իրազդեցությունը չունենալ գյուղատնտեսության վրա։ Ընդ որում, դեռ նախորդ տարվանից 20%-ով բարձրացել է պանրիգինը, և հավանական է, որ այդ գնաճը շարունակվի նաև այս տարի։ Թե ինչ թեմաների անդրադարձել 4-րդ իշխանությունը ներկայացնենք համառոտ տարբերակով։ Ժողովուրդ օրաթերթի զրույցում Պարագործների միության նախագահ Արմեն Գրիգորյանը ահազանգել է, ինչպես նախորդ տարի, այնպես էլ հիմա կկանգնեն կաթի ապա պանրի դեֆիցիտի խնդրի առաջ։ Վիճակը շատ տխուր է, եզրակացրել է նա, ու մինչև կառավարությունը, գյուղատնտեսության նախարարությունը փորձում են ձևացնել, թե քայլեր են ձեռնարկում, քաղաքացիները շարունակում են դիմանալ գնաճի հարվածներին, գրել է թերթը։ Փաստորաթերթում կարդում ենք. Ոչ վաղ անցյալում կառավարության ղեկավար Կարեն Կարապետյանն ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ անդրադարձել էր թանկացումներին։ Կարեն Կարապետյանը խոսել էր մասնավորապես բենզինի, գազի ու դիզվառելիքի թանկացումների մասին ու սպառողներին այլընտրանքային ուղի էր ցույց տվել։ Բենզին օգտագործողը ալտերնատիվ ունի գազը, եթե իր համար դա հարմարավետ չէ, կարող է անցնել գազի։ Գազը թանկացել է, եթե չեմ սխալվում, 25 դրամով, այսօր 190-ից 220 դրամ է և վերականգնվել է այն գինը, որը եղել է 2015 թվականին։ Լավ չի, որ գազի գինը թանկացել է, լավ կլիներ հինը մնար, բայց 190-ից 220 դրամը նոր պահանջ չի, նոր մարտահրավեր չի շուկայում։ Շուկայում այս գներով մենք ժամանակին աշխատել ենք, նշել էր նա, սակայն ի տարբերություն քաղաքացիների կառավարության աշխատակազմը սեղմված գազով մեքենա վարելու այլ ընտրանք չունի։ Ծխելու դեմ պայքարի ընթացքում առողջապահության նախարարության ներկայացած օրինագիծը բավական լուրջ դիմադրության է արժանացել հենց կառավարության ներսում։ Այդ օրինագծով հանրային վայրերում ծխելու համար նախատեսված են մեծ ստուգանքներ։ Ժողովրդի տեղեկություններով վարչապետի մոտ այդ թեմայով վերջերս տեղի ունեցել խորհրդակցություն, և նախարարներից շատերը դեմ են արտահայտվել նախագծին, ասելով, թե դա բացասական լուրջ հետևանքներ կարող է ունենալ տնտեսական առումով։ Սրճարաններում, ռեստորաններում, ակումբներում ծխելն արգելելու հետևանքով կարող է նվազել հաճախորդների թիվը, որի պատճառով կնվազի առևտրաշարժանքը, ժանարությունը, ըստ այդմ նաև տնտեսվարողների բյուջե վճարվող հարկերը։ Բացի այդ, տեսակետը հնչել, որ նախաձեռնությունը բացասաբար կազդի նաև զբոսաշրջության վրա, քանի որ օտարերկրացի զբոսաշրջիկներին, հատկապես Ռուսաստանի Դաշնությունից, գրավում է այն, որ նրանք Հայաստանի ժամանցի վայրերում ազատ ծխում են, այնպես որ Հայաստանը կարող է վանի զբոսաշրջիկներին։ Այդ խորհրդակցության ժամանակ նույնիսկ բերվել է հարևան Վրաստանի օրինակը, որտեղ նաև տուրիզմի զարգացման նպատակով օրինականացվել է մարիխուանայի օգտագործումը։ Թերթի տեղեկություններով առաջարկվել է ոչ թե ծխել արգելել անխտիր բոլոր վայրերում, այլ գոտիավորել սրճարաններում, ռեստորաններում, ակումբներում և նման այլ վայրերում, սահմանելով ծխողների և չծխողների համար առանձին սրահներ։ Օրվա կադրը հրապարակել է armtimes.com-ը։ Հանրային վայրերում ծխելը արգելվում է։ Ահա այսպիսի պաստառ Լոռու մարզի գյուղերից մեկում փակցված է անգամ շամբնի վրա, իսկ իրականում շամբունը գտնվում է գազալցակայանի հարևանությամբ։ Հրապարակ թերթը գրում է. «Ձիահի, տուբերկուլյոզի և մալարիայի դեմ պայքարի գլոբալ հիմնադրամի դրամաշնորային ծրագրերի ընթացքում գոյացած խնայողությունների հաշվին առողջապահության նախարարությունը մրցույթ է հայտարարել. Տուբերկուլյոզի դեմ պայքարի կենտրոնում և ձիահի կանխարգելման կենտրոնում արևային կայաններ տեղադրելու, նաև շենքային պայմանների բարելավման համար. Այս որոշումը բուժ հիմնարկներում բողոք է առաջացրել»։ Առաջին հայացքից թվում է, թե նախարարությունը դրական գործ է արել, փորձելով բարելավել պայմանները, սակայն պարզվում է, խնայողությունները կատարվել են հիվանդների հաշվին, կրճատվել է նարկոմանիա և տարապող հիվանդների թիվը, որոնք դեղամիջոցներ են ստանում թմրամիջոցներից կախվածությունը հաղթահարելու համար։ Ավելին, ինչ որ փուլից պետությունն էլ պետք է փոխհատկացնի ծրագրին, սակայն ոչ միայն չի տվել, այլև նախարարությունը որոշել է դա խնայել։ Հայկական ժամանակ թերթում կարդում ենք. Քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչությունը քննարկման է ներկայացրել Զվարթնոց միջազգային և Գյումրու-Շիրակ օդանավակայանների կոնցեսիոնների ներկայացած 2018-ից 2022 թվականների մաստեր պլանի նախագիծը։ Զվարթնոց օդանավակայանի հին շենքը ամբողջությամբ քանդվելու է։ Նոր պլանով նախատեսվում է կարամատույցի ծածկի նորացում, վազքող նորոգման աշխատանքներ, օպտիկա-մանրաթելային սենսորներ կանցկացվեն ցանկապատի վրայով և կկարողանան հայտնաբերել ցանկացած ներթափանցման փորձ։ Ըստ պլանի ուղևորահոսքի կանխատեսվող աճի և նոր վազքողու համար ներդրումների պահանջին համապատասխան կավելանա կարամատույցի և օդանավերի կայանատեղերի վերանայման պահանջը։ Բնականաբար հսկայական ներդրումներ են արվելու, հավելել է թերթը։ Արդեն մեկ շաբաթ է ինտենսիվ ստուգումներ են սկսվել Հայաստանի ԴՕՍԱՖ-ում, Հայաստանի պաշտպանական ռազմատեխնիկական ընկերությունում, որի նախագահն է Արցախի հերոս Արկադի Տեր Թադևոսյանը, կոմանդոսը, գրել է փաստը։ Ստուգումները իրականացում է բանակի սարսափ գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանի խումբը։ Հայտնի է, որ Միքայել Հարությունյանը իլիազորությունների սահմանում մշտապես, անաչառ, նույնիսկ անողոք ստուգումներ է կատարում պաշտպանության նախարարությունում, բազմաթիվ բացահայտումներ անում։ Գրեթե համոզված ենք, Արկադի Իվանովիչի մոտ ամեն ինչ կարգին է, սակայն չկարողացանք պարզել, թե այդ ստուգումները հերթական պլանային ստուգումներ են, թե եկել են կոնկրետ գործով, եզրափակել է թերթը։
Ընդամենը մի քանի օր առաջ էր, երբ ավագ սերժանտ Ավետիք Ղարաքեշիշյանն իր ընկերների հետ միասին անարիք էին պահում հայրենիքի սահմանները։ Անկուն գիշերն էլ իր դժվարություններ, սակայն դրանք ոչինչ էին հերոս տղաների համար, քանի որ նրանք քաջ գիտակցում են, որ իրենք արթուն են, որպեսզի իրենց ծնողները, հարազատներն ու ընկերները հանգիստ քնեն։ Ինչպես որ ճանապարհել էին, այդպես էլ զուռնա դեոլի հնչյուններով դիմավորել են։ Ավետիքը ծառայության մեկնել էր 2016-ի հունվարին, մոտ 3 ամսվա ծառայող էր, երբ սկսվեց ապրիլի քարորյա պատերազմը։ Հիշում է, այդ օրերին ամեն ինչ խառն էր, ինքը իրեն նորակոչիկ չէր համարում։ Ծառայության ընթացքում Ավետիք իր պատակականությունները լավ կատարելու համար բազմիցս արժանացել է խրախուսանքների։ Ծառայության ժամանակ լինելով կարգապահ, բանիմաց և օրինակելի զինվոր, Ավետիքը խրախուսվել և նախագահի նստավայրում նա ևս 29 լավագույն արդյունքներ և դրական բնութագիր ունեցող զորացրված զին ծառայողների հետ հանդիպել է նախագահի հետ։ Ես բարվում, այդ սիրտս դեր սահմանն եմ էր հսկում։ Կարոտի հագեցում, որովհետև 2 տարի ես ծառայել եմ իրանց ցեռու, տնեցիքի ցեռու, ու առաջին անգամ արդեն տեսնում եմ, որ վսյո, վերջ, պրծել եմ, դու չեմ կարող ասեմ, խոսքերով ասելու չէ դիացողի։ Ասեմ, որ բոլոր ծնողները այսենց իրանց տղաներին, որ ճանապարհում են, այս ուրախությունը բոլորը զգան։ Լրագրողներ Մաքսիմ Շևչենկոն և Նիկոլայ Սվանիձեն ծես կրթուք են սարքել Կոմսոմոլսկայա պրավդա ռադիոկայանի ուղիղ եթերում, հայտում է Գազետա.ru-ն։ Տեսանյութը հրապարակվել է ռադիոկայանի YouTube-ի ալիքում։ Նշում է, որ ընդդիմախոսները քննարկել են, արդյոք ստալինիզմը հիվանդություն է, որը պետք է բուժվի հարցը։ Շևչենկոն հայտարարել է, որ Սվանիձեն թքած ունի խորհրդային զինվորների գերեզմանների վրա։ Ի պատասխան Սվանիձեն նրան անվանել է «Պորնիկ» և հայտարարել, որ նա արժանի է ծնոտին հարված ստանալուն։ Դրանից հետո լրագրողների միջև ծես կրթուք է տեղի ունեցել։ Хочешь стекло такое? Давай. Вот у нас трансляция в YouTube идет, уважаемые. Вы что творите? Так! Господа, прекратите! Вы что делаете? Ну-ка прекратите это безобразие. Мужчины, разведите. Так, секунду, все. Прошу прощения, у нас сейчас непредвиденность. Прекратите. Давайте уважать друг друга. Давайте уважать друг друга. Я прошу прощения, что происходит? Facebook-ում քննարկում են երիտասարդական պալատի Կուկուռուզնիկի տեղում կառուցվելիք շենքի նախագիծը։ Ask Group of Companies կազմակերպությունն առաջարկել է մի շենք, որը խաչի տեսք ունի։ Էսքիզը հրապարակվել է ընկերության Facebook-ի էջում 2017 թվականի հոկտեմբերի 16-ին։ Լուսանկարների վրա էլ գրված է «Խաչ Երևանի համար»։ Օգտատերերի համոզմամբ, եթե այդ շենքը կառուցվի, ապա այն աղավաղելու է մայրաքաղաքի տեսքը։ Բացի այդ, նրանց դուր չի գալիս կառույցի խաչաձև ոճը։ Մեկնաբանություններում նախագծող ընկերությունը փորձել է կրոնական պատկանելության թեմայով ճնշել դժգոհությունը, ինչն էլ ավելի է վրդովեցրել մարդկանց։ Դավիթ Մանուկյանը մեկնաբանել է. «Արդեն հեչ ծիծաղելի չէ, կոնկրետ գերնպատակ է վերջնականապես այլանդակել այս քաղաքը, ավելի դեգեներատ ու անճաշակ բան չեք կարող առաջարկել, հերիքայելի հորմոնալ տերորի ենթարկեք»։ Հասմիկ Բարխուդարյանը գրել է. «Հա, բայց ես ուզում եմ դեռ մի քիչ էլ ապրել այս քաղաքում, խի եք սենց անում»։ Սամբադալյանը գրել է. «Գեղցյության վերջին ստադիան հերիք չի խաչ, մի հատ էլ անճաշակության գագաթնակետ»։ Ալեն Սիմոնյանը գրել է. «Հայտարարություն է խաչ Երևանի համար, գերեզման է թե եկեղեցի, թարգեքել ես ռաբիս բաները, մի փչացրեք մեր քաղաքը»։ Վաց Ղազարյանը հարցրել է. «Իսկ որ կրոնափոխ լինենք, շենքը քանդելու են»։ Արսեն Օհանյանը մեկնաբանել է. «Առաջարկում եմ հարգել մարդկանց հավատքի զգացումները և պաստաֆարյանների համար կառուցել մակարոնի տեսքով շենք, բուդդիստների համար կառուցել ոչնչի տեսքով շենք, ռեալիստների համար կառուցել ՉԹՈ-ի տեսքով շենք, ջեդայիստների համար լուսային թրի տեսքով շենք, ակհորիների համար կմախքի տեսքով, Դիեգո Մարադոնայի վկաների համար Դիեգո Մարադոնայի տեսքով, էվտանազիայի հետևորդների համար մահվան տեսքով»։ Նշածս բոլոր հավատքներն ու կրոնները իրականում գոյություն ունեն, ոչինչ օրինված չէ։ Պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի կինը Ռուզաննա Խաչատրյանը Facebook-ի էջում հերթական հրապարակումն է կատարել, որտեղ պատմում է ամուսնու Սերյան Օհանյանի մասին։ Սերյան Օհանյանի մասին հատված զինվորական բժիշկների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ, բժշկական գիտությունների դոկտոր Ռուզաննա Խաչատրյանի առանց մարդկանց հանդեպ ունեցած նվիրական սիրո չի լինում սեր հայրենիքի հանդեպ հարցազրույցից, պատմում է Ռուզաննա Խաչատրյանը։ Գրառմանը կցված է մոտ 4 րոպե տևողությամբ տեսաֆիլմ, որտեղ Ռուզաննա Խաչատրյանը խոսելով Օհանյանի հոգատար ամուսին լինելու մասին ասում է. «Շատ հաճախ գալիս էր փոքրիկ ծաղկեփնջով, մուտքի մոտ այն մեկնում էր ինձ իբրև արդարացում ուժ գալու և իմ տրամադրությունը բարձրացնելու համար մի դրվագ էր երգում իր սիրված երգերից»,» պատմում է Խաչատրյանը։ «Յուրաքանչյուր կին արդեն անզոր է, ինչքան էլ որ օրը դժվար էր, հոգսերով լիքը, ուներ իր ջիղը, ուներ իր զարկերակը դժվարին, մոռացվում է ամեն ինչ,
Եվ երեկոն շարունակվում խաղաղ զրույցների ընթրիքի շուրջ, բարի առաստված աղոթքով և վաղվա օրվա հանդեպ գեղեցիկ սպասումով։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Ես Արամ Արարատյանն եմ։